Հայոց հայրապետը ուշադրության կենտրոնում է պահում ապրիլյան պատերազմի ժամանակ վիրավորված զինվորների առողջական հարցերը. Ալբերտ Դալաքյանը, Դանիել Դավթյանը, Հովանես Պողոսյանը, Հայկ Սեխիլյանը, Արկադի Մկրտչյանը, Սարգիս Ստեփանյանը, Գորդ Արմանյանը ապրիլյան քառորյա պատերազմի մարտական գործողությունների ժամանակ վիրավորված զինվորներից են։ Երևանի Մխիթար Հերացու անվան բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանի ուղեկցությամբ հանդիպեցին ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Նրանց էին միացել նաև բժշկական համալսարանի ուսանողներ, Հերացու անվան ավագ դպրոցի աշակերտներ եւ համալսարանական թիվ 1 հիվանդանոցի բժիշկներ։ Վեհապար Հայրապետը հպարտ է իր զավակների ոգու տոկունությամբ, օրհնեց զինվորներին եւ լիարժեք ապաքինում մաղթեց նրանց։ Հովանես Պողոսյանը քառորյա պատերազմի առաջին օրը գլխի բեկորային ծանր վնասվածք է ստացել։ 4 ամիս հոսպիտալում, ապա Կարմիր խաչի վերականգնողական կենտրոնում բուժում ստանալուց հետո տանկիստ մեխանիկը այժմ կարողանում է քայլել, շարժում է թևը։ Առողջական խնդիրները հաղթահարելուց հետո Հովանեսը մտադիր է մասնագիտություն ստանալ եւ աշխատել։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մայոր Սարգիս Ստեփանյանը մարտական գործողությունների ժամանակ զրկվել է ոտքից ու ձեռքից։ Այժմ ոտքը պրոթեզավորված է, իսկ արմունկի պրոթեզավորման համար գումարը պակասում է։ Ամիսներ առաջ Վեհապար Հայրապետի տնօրինությամբ Հնդկաստանի հայ համայնքի օժանդակությամբ կազմակերպվել էր ավագ լեյտենանտ Սարգիս Գաբրիելյանի բուժումը։ Ծրագիրը շարունակական է դարձել եւ արտերկրում բուժվելու հնարավորություն են ստացել մարտական գործողությունների ժամանակ վիրավորված եւս մի քանի զինվոր։ Հայրապետը խոստացավ հոգալ նաև Սարգիս Ստեփանյանի արմունկի պրոթեզավորման ֆինանսական հարցը։ Այս սրբավայր գալ հերոսների հետ կարծում եմ, որ պարտավորեցնող էր կրկնակի անգամ կարողացան լսել այսօր նաև հայրապետական խոսքն ու հայրապետական հորդորը, թե ինչպես է պետք տարբեր փորձություններում, ժամանակներում, արժեհամակարգերում սերը դասել բարձր առաստված և իհարկե իրար հանդեպ ավելի հանդուրժողական և սիրով լինել։ Ես տպավորված եմ, սա առաջի հանդիպումներ, ճիշտ ասենք այցելել է հոսպիտալ զինվորական, ես քանի որ հոսպիտալում չեմ պարկե, ոնց որ ասեցի ասեք բժշկական կենտրոնից, տեղափոխվել եմ Կարմիր խաչ վերականգնողական կենտրոն։ Վեհապար Հայրապետը գնահատեց ապրիլյան քառորյայի ժամանակ և դրանից հետո բուժաշխատողների ցուցաբերած անխոնջ ծառայությունն ու նվիրումը։ Հայրապետը նշեց, որ բոլորը պետք է հոգատարությամբ ու սիրով շրջապատեն զինվորին։ Հայ եկեղեցին իր սպասավորներով միշտ զինվորի ու բանակի կողքին է։ Քառորյա պատերազմից հետո մարաթոնի և եկեղեցու թեմերի մասնակցությամբ կազմակերպված հանգանակությունների արդյունքում 1 միլիոն ԱՄՆ դոլար գումար է փոխանցվել Արցախի Հանրապետության կառավարության հատուկ հաշվեհամարին՝ ի զորակցություն արցախահայության։ Հանդիպման ավարտին Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը Գրիգոր Նարեկացու աղոթամատյաններ նվիրեց հյուրերին, իսկ զինվորները վեհապարին փոխանցեցին սահմանագծում ծառայող զինակից ընկերների ձեռքով պատրաստված սրբապատկերը։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական, Կյանք։